Բարև ձեզ, ես կներկայացնեմ Հովհաննես Թումանյանի շունն ու կատուն։ Ժամանակով կատուն ճոն էր, շունն էլ գլխին գտակ չուներ, միայն գիտեմ ոչ, որդիած որդի, ճարել էր մի գարան մորթի։ Եկավ մի օր ծմեռնամթին, կապվի կուշտը, տարավ մորթին։ Բարի աջողում, Մուստափիսո, գլուխս մրսեց ի սեր Աստծո, ար, էս մորթի նույնց համար, մի գտակ կարիր գլխիս հարմար, վարձիդ համար մի ամիդ մնա, համա, համա շատ չուշանա։ Աչքիս վրա, քերի քոչի, մի գտակա, հոմի քուրկ չի, քո թանգակին խաթեր համար ուր պատորը համեցեք տար։ Քողի մասին ավելորդա, մեր մեջ խոսելն էլ անհոթա։ Ինչ մեծ բանա, տո հերորնած, միայն մի գտակի վարձ։ Ուրբաթորը քերի քուչին, ուստից առաջ, բաց քուչին, թափ տալով ծանդրումեց, ուստա կատվի շեմքում կակնեց։ Ուստեն ուրա, փափաս ուրա, մի քիչ կոցիս հրես կերևա։ Ուստեն եկավ քուր կախակին, շանը տեսավ, բեղի տակին իրեն քիչ փնփնթաց ու մուշտարու վրա թնդաց։ Ցուրտը տարավ, վահ տնաշեն, չես թողանում մի շունչ քաշեն։ Հեշտ բան ոչի, հլանոր են ցրծամ տվել, թե որ տարեն։ Դե հերորնած, էդպես ասա, էլ բարգանալդ ինչի սա, փող եմ տվել, վախտին կարիր, թե չէ ասա, էկուցարի։ Համ ասում ես, համ չես կարում, համ խոսում ես, վրես գողում, համ, քանի աղբեր գնամ ու գամ։ Ասավ քուչին ու նեղացած, վերադարձավ գլուխը բաց։ Մին էլ եկավ, դարձյալ չկար, էս անգամը դիպան իրար, էլ ապատիվ, անկարգ խոսքեր, էլ հին ու նոր, էլ հեր ու մեր, էլ գող փիսո, էլ քաջած շուն։ Բանը հասավ դիվան բաշուն, շունը մինչև գնաց, եկավ ուստա կատուն կոտրն ընկավ։ Գլուխն առավ ու մի գիշեր, հայդե կորավ են կորչերներ։ Էն օրվանից մինչև որս էլ, շունն էս բանը չի մոռացել, մտքում հլա դեղ պահում ա, որտեղ կատվին հանդիպում ա, վեր է թռչում, վրա վասում, իրեն մորթին ետ է ուզում։ Իսկ սևերես կատուն հանկարծ, ետ ա դառնում ու բարկացած, փշտացնում ա, մթամնոր եմ ցրծամ տվել, թե որ կարեմ։